Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնությունն է, ինչպես միշտ, նախ օրվա թեմայի մասին փոքր տեսանյութը դիտեք։ Թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդության մասին շատերը նույնիսկ չեն էլ լսել, բայց առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով յուրաքանչյուր 10-րդ վայրկյանում այս հիվանդությունից մարդ է մահանում։ Սա ոչ այնքան հստակ առանձնացված հիվանդություն է, որքան թոքային քրոնիկական հիվանդությունների ընդհանրացում, որոն ժամանակ վատանում է գազափոխանակությունը, տեղի է ունենում թոքերի օբստրուկցիա։ Դա ոչ թե ծխող մարդու, այսպես ասած, սովորական հազ է, այլ նրա կյանքին վտանգ սպառնացող իրավիճակ, որն առաջին հերթին արտահայտվում է ծանր շնչահեղձությամբ։ Հիվանդության զարգացմանը զուգահեռ վատանում է մարդու կյանքի որակը։ Նա հոգնում է անգամ ամենաթեթև ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, շնչահեղձություն և շնչարգելություն է սկսվում նույնիսկ մի քանի աստիճան բարձրանալիս։ Թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդությունը կանխարգելելի, բայց ոչ բուժելի հիվանդություն է։ Բուժման միջոցով կարելի է դանդաղեցնել հիվանդության զարգացումը։ Այս հիվանդության ախտորոշումը որպես կանոն 40-ից հետո է դրվում։ Ընդ որում այսօր բժշկական տերմինաբանությունից դուրս են գալիս քրոնիկական բրոնխիտ և թոքերի էմֆիզեմա արտահայտությունները։ Դրանք ընդգրկվում են թոքերի քրոնիկական հիվանդություն կատեգորիայում։ Որոնք են թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդության ախտորոշման ձևերը, որքան ինֆորմատիվ են դրանք, ինչպես է կանխարգելվում այս հիվանդությունը, որոնք են բուժման ամենաարդյունավետ միջոցներն ու ինչպիսի պրոտոկոլներով են դրանք իրականացվում։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք սիրով տաղավարենք հրավիրել բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Միքայել Նարիմանյանին և խոսելու ենք թոքերի օբստրուկտիվ քրոնիկական հիվանդության մասին։ Բարև ձեզ, բժիշկ։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք։ Մենք էլի ենք անդրադարձել այս թեմային։ Իդեպ, ձեր ուսանողները շատ շնորհակալ էին և ասում էին, որ մի ամբողջ դասախոսություն լսեցին, բայց մենք չկարողացանք բուժմանը ավելի մանրամասն այդ օրը անդրադառնալ, բժիշկ։ Նախքան բուժման մանրամասներին անդրադառնալը, խնդրում եմ հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, չնայած տեսանյութում նրանք արդեն տեսան, թե ինչ է ի վերջո թոքերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդությունը, որովհետև առողջապահության համաշխարհային կազմակերպության կայքում գրված է, որ սա ոչ թե մի առանձին հիվանդություն է, ոչ այնքան, որքան թոքային քրոնիկական հիվանդությունների ընդհանրացում, որոնց ժամանակ ամենաշատը արտահայտվում է շնչարգելությունը, շնչահեղձությունը, հազը, ինչպես կձևակերպեք դուք։ Շնորհակալ եմ հարցի համար, որովհետև մենք այդ հարցի պատասխանին գնում ենք մոտ 30 տարի։ Ինչ է թոքերի քրոնիկական օբստրուկցիան։ Դա հավաքական հասկացություն է, մի քանի հիվանդություն. ասթմա, քրոնիկական օբստրուկտիվ բրոնխիտ, կան այլ հիվանդություններ, օրինակ էմֆիզեմա, թե դա մեկ հիվանդություն է, իր էտիոլոգիայով, պատճառով, իր պաթոգենեզով, զարգացման մեխանիզմներով և իր ընթացքով։ Հիմա բոլորս եկել ենք այն եզրակացության, մասնագիտական եզրակացության, որ դա ինքնուրույն հիվանդություն է։ Օբստրուկցիան դա երևույթ է, որը բնորոշ է տարբեր հիվանդություններին։ Օբստրուկցիան նշանակում է բրոնխների լուսանցքի տարածուն նեղացում։ Այո։ Դա կարող է լինի և ասթմայի ժամանակ, և բրոնխիտի ժամանակ։ Բայց կա թոքերի օբստրուկտիվ ուրույն հիվանդություն, որը սկսվում է հենց օբստրուկցիայից և շարունակվում է իր վրա վերցնելով բոլոր բարդությունները։ Այո։ Այսինքն, եթե առաջնային ծագում ունի հենց թոքի ալվեոլներում, հա, բրոնխներում։ Չէ, ալվեոլում չէ, բրոնխիոլներում կամ բրոնխներում միջին տրամաչափի։ Այնտեղ զարգանում է բրոնխների հարթ մկանի գիպերտրոֆիա, գերաճ։ Բժիշկ, այսինքն դրանով սա կներեք, որ ընդհատեցի, տարբերվում է ասթմայից, որտեղ առաջանում է հիմնականում բրոնխների մկանների սպազմ։ Այո։ Եվ բուժումը տարբեր է, ինչպես նաև պատճառագիտությունը, և թիրախային բուժումը տարբեր է։ Հենց դա է ուզում հարցնել։ Ուստի դա չի կարելի է համարել։ Դիֆերենցիալ ախտորոշումը հեշտ է կատարել, այսինքն
Հիմա դրա համար պահանջվում են ինչ-որ հատուկ սարքավորումներ կամ հետազոտություններ, որպեսզի հստակ դրվի, որ այս դեպքում հենց տեղում ծագած խնդիր էր, իսկ մյուս դեպքում հետևանք է եղել, ասենք թե այս կամ այն ծագման ասթմայի, հա? Երկու դեպքում վերցնենք քրոնիկական օբստրուկտիվ բրոնխիտը եւ բրոնխիալ ասթմա, որոնք նախկինում նայվում էին հավաքական ձևով որպես օբստրուկտիվ հիվանդություններ, այդպես էլ կա։ Երկուսն էլ հիմքում ունեն բորբոքում, մեկի ժամանակ հիմնականում ինֆեկցիոն, մյուսի ժամանակ ասթմայի ենթադրենք հիմնականում ալերգիկ։ Այս հիվանդությունը ի սկզբանե նույնպես կապված է բորբոքային պրոցեսի հետ, բայց բորբոքումը կոչվում է ատիպիկ Եվ զարգանում է հիմնականում էկո պատճառներից, արտաքին միջավայրի ազդեցությունից, ծխելը ներառյա, պրոֆեսիոնալ գործոնը ներառյա, առաջացնում է ոչ թե ինֆեկցիոն, ոչ թե ալերգիկ, այլ իմինա ատիպիկ բորբոքում, որի արդյունքում էլ զարգանում է մկանային շերտի գերաճ։ Այդ դրանով սա տարբերվում է։ Հիմա դուք ասում եք, ինչպես տարբերակ է։ Եթե կլինիկան արդեն զարգացած է, իսկ ախտորոշումը ըստ այն է մուշացած, ապա մենք տեսնում ենք ասթմայի ժամանակ արտաշնչական հեղձուկի նոպա։ Այո։ Սրա ժամանակ կարող են սիմպտոմները ի հայտ գալ շատ ուշ, հիմնականում թեթև հեվոցով, ինչ-որ ժամանակավոր հազով եւ այլն, եւ սա քողարկվի բրոնխիտ հասկացության տակ։ Այո։ Հետո անում եք սպիրոգրաֆիա, տեսնում եք օբստրուկցիա։ Եթե հանել այդ գործընթացը վաղ շրջան, այսինքն իրականացնել պրևենտիվ կանխարգելիչ հետազոտություններ, սպիրոգրաֆի միջոցով, այո, կարելի է հայտնաբերել երևույթ, որը կոչվում է օբստրուկցիա։ Եթե օբստրուկցիան դարձելի է դեղի ազդեցության տակ, սալբուտամոլ, մի հատ ինգալյացիա, արդեն պարզ։ Ուրեմն դա տանում է դեպի ասթմա։ Դեպի ասթմա։ Այո։ Ակնհայտ է։ Եթե չի տանում, եթե օբստրուկցիան դարձելի չի, ուրեմն գրվում է քրոնիկական օբստրուկտիվ հիվանդություն, սակայն դեռ այն ինչ որ մենք հասկանում ենք բրոնխիտի տակ չկա։ Չկա խորխ, չկա հաս, ամսեկը տարվա մեջ 3 ամիս, 2 տարուց ոչ պակաս, ինչը նույն առողջապահության համաշխարհային կազմակերպության այսպես սկզբունքով պետք է քրոնիկական բրոնխիտ ախտորոշման համար։ Ուրեմն մեզ մնում է այն շրջանը, որը կարելի է պայմանականորեն անվանել նախաբրոնխիտիկ։ Նախաբրոնխիտիկ կարող է լինի ասիմպտոմ։ Այո։ Իմաստը կայանում է նրանում, որ առաջնային օղակի բժիշկները ունենալով սպիրոգրաֆ եւ սպիրոմետրիա կատարելով, ճանաչելով սպիրոմետրիան եւ տիրապետելով այդ ուրեմն ֆունկցիոնալ հետազոտությունը, դիագնոզը հանեն դեպի ֆունկցիոնալ դաշտ։ Սպիրոմետրիան դա թոքի ծավալի գնահատում է օդափոխության, գազափոխանակության գնահատում է։ Սպիրոմետրիան դա արտաքին շնչական ֆունկցիայի որոշումն է։ Եվ հիմնականում այստեղ անցանելիությունն է բրոնխների եւ ծավալները։ Այո։ Դիֆուզիան գազերի դա մեկ այլ բան է։ Իսկ այստեղ հիմնականում դա է։ Ինչքանով դա պարզ գործիք է, որտեղ թվերով երևում է ինչ է կատարվում։ Եվ պարզ գործիք է եւ շատ հեշտ է դա իրականացնել։ Եվ հիմա նախաձեռնություն է ցուցաբերում առողջապահության նախարարությունը, որ թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունը, որը ի դեպ զբաղեցնում է մահվան պատճառների 4-րդ տեղը, այո, նշվում է, որ ամեն 10 վայրկյանը մեկ մի մարդ է մահանում այս հիվանդությունից։ Եվ ինչքան կյանքը երկարում է, ինչքան իջնում է մահացությունը սրտի իշեմիկ հիվանդությունից կամ վաղ է հայտնաբերվում քաղցկեղը, այնքանով սա ավելի մեծ դերակատարում ունի մահացության ստատիստիկայի մեջ։ Բժիշկ, դուք ասացիք, որ շատ կարևոր է այդ հետազոտությունը սպիրոմետրիան, եթե մարդը արդեն ունի որոշակի խնդիրներ եւ գիտի, որ դա իր մոտ քրոնիկական բնույթ է կրում, այդ խնդիրը կարող է ինքնուրույն, ասենք թե եթե դա այդքան հեշտ կառավարելի գործընթաց է, հա, ինքնուրույն կատարել այդ սպիրոմետրիան, թե պարտադիր է, որ բժիշկը կատարի, որպեսզի ճիշտ լինի եւ բժիշկն էլ ճիշտ կարդա։
Շատ լավ հարց եք տալիս, որովհետև շատ լուրջ խնդիր է ինքնաբուժումը այսօր։ Այո։ Առավել ևս ինքնախտորոշումը։ Սպիրոմետրիան պետք է կատարի բժիշկը։ Սպիրոմետրիայի և սպիրոգրաֆիայի տվյալների հիման վրա նա պետք է ախտորոշի։ Իսկ կա ևս մեկ մեթոդ, շատ ավելի հասարակ, քան սպիրոգրաֆիան, կոչվում է peak flow մետրիա, ինքը ունենում է իր անձնական peak flow մետրը, ոնց որ գլյուկոմետրով չափում են շաքարը, գլյուկոզան արյան մեջ։ Նույնը ինքը կատարում է այդ արտաշնչումը, և այդ արտաշնչման հիման վրա ինքը զեկուցում է բժշկին կամ ինքնա իր ինքնահսկողությունն է իրականացնում։ Բարբերաբար եւ գրանցումներ, որովհետեւ ինչպես ճիշտ գրվում է նույն համաշխարհային կազմակերպության Gold ինիցիատիվայով, Gold նշանակում է Global Obstructive Lung Disease։ Այնտեղ նշվում է, որ սա ոչ թե բուժելի, այլ կառավարելի հիվանդություն է։ Իսկ կառավարման մեջ շատ մեծ նշանակություն ունի այսպես կոչված compliance-ը, այսինքն համագործակցությունը, պացիենտ բժիշկ, որը չի տանում դեպի ինքնաբուժում։ Այո։ Բայց այդ ուշադրությունը ինքն իր նկատմամբ բերում է նրան, որ շատ հաջողվում է հենց իրենց այդ համատեղ ակտիվությունը կառավարվում է հիվանդ։ Եվ շատ կարևոր մի հանգամանք, ես ասացի, որ ծխելը շատ մեծ նշանակություն ունի։ Ես հիշում եմ, որ դուք ասել էիք նախորդ անգամ, որ միակ ներողություն, որ ձեզ ընդհատեցի, հիվանդությունն է, որ նապացուցված է, որ հենց ծխելու հետևանք է, մնացածների մասին տեսակետներ են ընդհանրապես։ Միաս մնացածի մասին կարող է դրդել, կարող է նպաստել, կարող է առաջացնել, բայց սա առաջացնում է, ծխելը առաջացնում է։ Իսկ բոլորս էլ գիտենք, որ пассив ծխելը նույնպես բժիշկ։ Դե пассив ծխելը մի քիչ խնդիր է, որովհետև ընդհանրապես եկեք ծխելուն մոտենանք որպես շատ անհատականացված երևույթ։ Այո։ Մի բանը օրը 3 հատ ծխելը, մյուս բանը օրը 2 տուփ ծխելը, 1։ Пассив ծխելը կարող է լինել շատ ծանր, կարող է մի կին նստած, ասենք, մի որևէ օֆիսում, որտեղ բոլորը ծխում են, իհարկե դա շատ լուրջ նշանակություն ունի, բայց եթե դուք անցնում եք ծխող մարդու կողքով, դա այնքան էլ լուրջ չի։ Անհատականացումը բուժման կոչվում է պերսոնալիզացիա, բուժման հիմա շատ ակտուալ, շատ արդիական երևույթ է։ Պետք է հասկանաս, ում հետ գործում ես։ Ընդհանուր պրոտոկոլներին զուգահեռ։ Պրոտոկոլներին զուգահեռ, պրոտոկոլը ստեղծում է ստանդարտ, անհատականացումը բուժման, պերսոնալիզացիան ստեղծում է ինչ-որտեղ նաև արվեստ բժշկության մեջ, որ դու ոչ թե ստանդարտով ես մոտենում, այլ անհատականացնում ես խնդիրը։ Այո։ Հասկանալով, ես ինչ եմ ուզում անպայման նշել, որ մարդիկ, որոնք ծխում են, նրանք ունեն այսպես կոչված անոզոգնոզիա։ Անոզոգնոզիա լատիներեն նշանակում է իր հիվանդության նկատմամբ անուշադրություն, չի գիտակցում։ Ինքը ասում է, դե հա ծխում եմ, առավոտը հազում եմ, դե հա ծխում եմ, խորխ ունեմ, դե հա ծխում եմ, ֆիզիկական լարվածության ժամանակ հևոց ունեմ։ Այսինքն սրանով ինքը ոնց որ ասում է, արդարացնում է, մեղմացնում է էլի իր խնդիրը եւ չի դիմում բուժօգնության։ Իսկ եթե մենք անցկացնենք սկրինինգ, то есть հետազոտենք որպես կանխարգելիչ հետազոտություն, մենք այդ բոլորը հաշվի առնելով իրանք տեղավորենք ռիսկի խմբով։ Այո։ Եվ այդ ռիսկի խմբով կհայտնաբերենք այն, ինչ ինքը ունի։ Միգուցե եւ շատ տարին է։ Դուք ասացիք, բժիշկ, որ փաստորեն եթե ծխելն է ամենա ապացուցված գործոններից մեկը, հա, թոքերի օբստրուկտիվ քրոնիկական, այո, հիվանդության համար, այսինքն կանխարգելիչ միջոցառումների շարքում առաջին հերթին հենց ծխելու հակակարողությունն է, կարելի է այդպես ենթադրել, հա, դրանից, եւ նաեւ այդ սկրինինգային միջոցառումները, որոնք թույլ կտան շատ վաղ փուլում հայտնաբերել, այսինքն եթե այնտեղ արդեն սկսվել են այդ նեղացման process-ները, վաղ հայտնաբերվի, այդ դեպքում ինչպես է կառավարվում, դուք նշեցիք, որ ասթմայի դեպքում դա բոլորովին այլ բուժում է, բրոնխիտի դեպքում այլ, եւ այս հիվանդության դեպքում այլ, ինչ դեղամիջոցներ են դրանք, եւ
Եթե դեղամիջոցները կիրառվում են ժամանակին, հիվանդությունը պարզապես ուշ է զարգանում, այսինքն այդ շնչահեղձության նոպաները իրարից հեռանում են, թե կարող է գալ մի փուլ, շնչահեղձության նոպաները վերաբերում է ասթմային։ Այս դեպքում շնչահեղձություն չի լինում։ Այս ժամանակ լինում է շնչահեղձություն ֆիզիկական լարվածության ժամանակ, այո։ Այս հիվանդությունը օբստրուկտիվ հիվանդություն է, ունի շրջաններ զարգացման։ Առաջինը դա նախաբրոնխիտիկ շրջան է։ Այստեղ կարող է սիմպտոմներ չլինեն, եւ երբ որ դուք հայտնաբերեցիք այդ փոփոխությունները, դուք պետք է կանխարգելեք եւ կանխատեսեք մի երկրորդ ստադիայի զարգացումը, երբ որ արդեն բրոնխիտ է զարգանում։ Օբստրուկտիվ նշանակում է, այստեղ կա խոր, այստեղ կա հազ, այստեղ կա սրացումներ տարվա մեջ մի քանի անգամ, որոնք պահանջում են անտիբիոտիկներ։ Այսինքն ասում եմ մյուս հիվանդությանը։ Մյուս հիվանդության, նույն հիվանդության մյուս շրջանին, որը մենք հասկանում ենք որպես քրոնիկական օբստրուկտիվ բրոնխիտ։ Հետո գալիս է դրաբարդությունները, էմֆիզեմը, շարակցական հյուսվածքի աճ, որը կոչվում է պնևմոսկլերոզ, եւ վերջում սա մտնում է դեպի թոքային սիրտ սինդրոմ, այսինքն թոք սրտային անբավարարություն։ Հիմա երբ է պետք ծխելը թողնել։ Իհարկե առաջին շրջանում մաքսիմալ էֆեկտիվը, երկրորդ շրջանում ոչ այնքան, բայց պարտադիրը։ Բոլորը հասկանում են, որ ծխելը վնաս է, բոլորը, սկսած փոքր երեխայից։ Բայց բժիշկը պարտավոր է, եթե կա օբստրուկցիա, համոզել պացիենտին, որ իր համար դա վտանգավոր է թոք սրտային անբավարարության զարգացման տեսանկյունից, եւ պահանջի, որ նա այդ սովորությունից հետ կայնի, կանգնի։ Բժիշկ, այդ դեղամիջոցները ինչ խմբի մեջ են մտնում, այսինքն դրանք նույն ծագումը հավանաբար չունեն, ինչ որ ասթմայի դեպքում, որոնք ուղղակի լայնացնում են եւ հանում այդ սպազմը ժամանակավոր։ Կներեք, բայց նրանք շատ ավելի խոր ազդեցություն ունեն։ Նրանք ազդում են եւ պարարտ բջիջների վրա, եւ ալերգիայի այլ միջատերների վրա։ Այստեղ հիմքը գնում է նրա վրա, որ թուլացնում է այն ռեցեպտորները, որոնք ընկալում են ացետիլ խոլին, այդպես նյութ կա, որը անընդհատ առաջացնում է եւ այտուց, եւ բրոնխների լարվածություն, այդ դրա դեմ, այն դեղամիջոցները։ Դա ապացուցված մոտեցում է, դա ստուգված մոտեցում է, գոյություն ունեն այսպես բազմակենտրոնական double blind, նշանակում է կույր մեթոդ, կույրեն իմաստով, որ ոչ պացիենտը գիտի ինչ է ստանում, ոչ բժիշկը ինչ է նշանակում, հետո արդեն ստուգվում է ստատիստիկայով եւ դրա հիման վրա արվում է իհարկե դեպի սկիզբ, այո, այո, եւ այստեղ բացառվում է սուբյեկտիվ գործոնը։ Շատ հետաքրքիր հետ է։ Իսկ արդյունավետությունը ինչպիսին է այդ բավականին բարձր, եթե թողեց ծխելը, եթե պահպանում է անվտանգության մեթոդները իր աշխատանքի մեջ, շատ անգամ կապված է լինում նաեւ պրոֆեսիոնալ գործոնից, էկո գործոնից, միջավայրից։ Այո։ Երբ որ դա արվում է, ասենք փոշի, մանր, այսպես միկրո փոշի մասնիկներ, դրանք են վտանգավոր, քիմիան, դրանք բոլորը դրդում են պաշտպանողական մեխանիզմները, որոնք եւ պրինցիպի առաջացնում են այդ գիպերտրոֆիան։ Հետո այդ պաշտպանողական մեխանիզմները մաշվում են, իսկ յուրաքանչյուր գլանակ արդեն մաշում է, չէ՞։ Այո։ Սկզբից դրդում է, հետո մաշում է, հետո ինֆեկցիան միանում է, ու սաղ գնում է, ամեն ինչը գնում է քրոնիկական օբստրուկտիվ բրոնխիտի, այսպես ճանապարով։ Մեզ շատ հայտնի։ Բժիշկ, դուք ասացիք, որ միանգամից է դա լինում եւ բոլոր բրոնխներն են ընդգրկվում։ Ես ճիշտ եմ պատկերացրել։ Դիֆուզ հիվանդությունը, ոչ թե բոլորը տարածում։ Այսինքն, եթե տեղային տարածումն է եւ եթե տեղային լիներ օրինակ եւ ինչ որ վիրաբուժական ճանապարհներով անջատեին, հա, այդ մաս, այդ օջախը հնարավոր կլիներ այլ մոտեցում։ Լավ օրինակ եք վերում։ Գոյություն ունի այսպես բրոնխոէկտազ։ Բրոնխոէկտազ նշանակում է բրոնխների պատի թուլացում, բարակում է պատը, եւ հլայնանում է, ստացվում է այսպես պարկի նման, ինչպես արյունատարանոթների դեպքում։ Միգուցե, եւ դրա մեջ անընդհատ կարող է բորբոքային պրոցեսը վերսկսվել, սրվել։ Այո։ Թարախը լցվում այնտեղ, թարախային էքսուդատ եւ այլն եւ այլն։
Եվ դեղորայքը այնքան էլ էֆեկտիվ չի։ Դրա համար դիմում են բանի սեկտորալ ռեզեկցիայի եւ վերացնում են այդ խնդիրը։ Խնդիրը վերացնում են, եթե այն լոկալը։ Կարող է լինի թոքաբորդ, որը պարբերաբար կրկնվի նույն տեղում եւ գնա դա դեպի բրոնխոէկտատիկ ձևը քրոնիկական բորբոքման։ Այնտեղ էլ քիրուրգիան շատ էֆեկտիվ է։ Բայց սա դիֆուզ պրոցես է, ինչպես նաև ասթմայի ժամանակ։ Եվ ամենահետաքրքիր սինդրոմը, այսինքն համախտանիշը, դա երբ որ լինում է, խաչվում են այդ երկու հիվանդությունները։ Այո։ Բրոնխիալ ասթմա դարձելի օբստրուկցիա է։ Ժամանակով, տարիներով դա դառնում է անդարձելի և ասթման վերածվում է խոբլի։ Հասկանալի է։ Իսկ լինում է, որ միաժամանակ լինեն եւ ասթման եւ այս հետ եմ ասում, այդ խաչումը ոչ թե մեկը մյուսին անցնի, ասթման դառնա քրոնիկական։ Երբ որ դառնում է, դա դառնում է ասթման արդեն իր միաժամանակ է լինում բժիշկ, միաժամանակյա բուժումը երկու տիպի դեղորայքով էլ հնարավոր է, նորից կան այդ պրոտոկոլները։ Դա պրոտոկոլ չի, դա շատ անհատական մոտեցում է։ Պրոտոկոլներ չկան, բայց կան կլինիկական առաջարկություններ։ Այո։ Թե ինչպես վարվել։ Մասնագետների կողմից մշակված, քննարկված, հաստատված եւ առաջարկված։ Եվ այստեղ ես ինչ եմ ուզում հատուկ նշել, ինքնաբուժման բացասական նշանակությունը։ Պացիենտը կարող է երկար տարիներ, բավականին երկար տարիներ ունենա բրոնխիալ ասթմա։ Եվ ինքը չգիտակցի, որ իր օբստրուկցիան արդեն դարձավ անդարձելի եւ գնում է դեպի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդություն, այս կրոս սինդրոմը։ Ահա։ Եվ ինքը շարունակի իր ասթմայի բուժումը ինքնուրույն, իսկ պրոգնոզը դա կբերի էլի թոքսրտային անբավարարության։ Հասկանալի է։ Դրա համար ես գիտեք ինչ, համոզված եմ, որ այս երկու հիվանդությունները հենց այն հիվանդություններն են, որոնք պարտադրում են բժիշկ պացիենտ հարաբերությունները շատ պատասխանատու լինեն երկու կողմից։ Մեր կողմից լինի գրագետ մոտեցում, ճիշտ գնահատում, պացիենտի կողմից ինքնահսկում եւ բայց ոչ ինքնախտորոշում եւ ինքնաբուժում։ Չէ, առավել եւս ինքնախտորոշում, ինքնաբուժում ստեղ չի անցնում։ Հասկանալի։ Մեր ժամանակը շատ-շատ արագ սպառվեց բժիշկ։ Ես շնորհակալ եմ իհարկե, որ դուք եկաք եւ հուսամ էլի կունենանք առիթներ անդրադառնալու ձեր խոսքից ամենակարևոր մեջբերումը թերևս չծխել եւ ինչ որ նշանների դեպքում կամ գուցե նաեւ առանց նշանների, քան որ դուք նշեցիք, որ առանց նշանների նույնպես հիվանդությունը կարող է զարգանալ, պարբերաբար գնալ այդ սպիրոմետրիային, որը ցույց կտա առաջին նշանները, եթե լինի։ Եվ ոչ միայն դա, նաև ծրագրերը, որոնք իրենց մեջ պարունակում են, այսպես գոյություն շատ այս պատկերավոր տերմին, բժշկական ինտերվենցիա։ Այո։ Երբ որ բժիշկները մտնում են պրոբլեմի մեջ, չսպասելով պացիենտի, ուրեմն, գանգատներին կամ բան։ Այդպես է հավ սրտի իշեմիկ հիվանդության հետ։ Ահա։ Եթե չլինի կարդիոգրամա, եթե չլինի կարանարագրաֆիա, պացիենտը կարող է գանգատ չունենա, բայց մենք անում ենք դա եւ դրա հիման վրա ենք անում ստենտավորում։ Եվ դրա հիման վրա են իջեցնում մահացությունը։ Այո։ Այդպեսի մոտեցումը, ակտիվ մոտեցումը շատ կարեւոր է բժշկության համար։ Շատ-շատ շնորհակալ եմ բժիշկ։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ այսօր մեր տաղավարում մեր բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Միքայել Նարիմանյանը, մենք խոսում էինք թոքերի օբստրուկտիվ քրոնիկական հիվանդության մասին։ Եթե դուք նորից եք ուզում դիտել հաղորդումը, պարզապես YouTube-ում հայատարփ ընտրեք շտապ օգնություն Արարատ հեռուստաընկերություն եւ Միքայել Նարիմանյան, մինչ հանդիպում, առողջ եղեք։